Շնորհակալ եմ։ Սիրելի ժողովուրդ, շուրջ մեկ ամիս մենք Հայաստանի տասնյակ հարյուրավոր բնակավայրերում եւ հանդիպումներում իրականացրեցինք նախընտրական քարոզարշավ անմիջական շփումներ ունենալով ժողովրդի հետ եւ ժողովրդի հետ այդ շփումներում ժողովրդի կողմից ժողովրդի տրամադրությամբ ժողովրդի ձևակերպմամբ կազմավորվեցին ուղերձներ, որոնք ես հարկ եմ համարում լեփ-լեցուն այս հանրապետության հրապարակից հղել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եւ Հայաստանի Հանրապետությանը ընդհանրապես, որովհետեւ ժողովուրդը այո պետության տերն է եւ ժողովուրդը կարող է եւ պետք է ուղղորդի պետությանը այդ ուղղորդումներից առաջինը ուզում եմ ընդգծել հետեւյալը պատերազմի եռագլուխ կուսակցությունը եւ նրանց փոչերը 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներով չպետք է մտնեն խորհրդարան, չպետք է մտնեն խորհրդարան։ Սա Հայաստանի ժողովրդի արժանապատվության հարցն է, որովհետև այն քաղաքական ուժերը, այն լրտեսական ցանցերը, որ մտածում են կարող են գնել հայ ժողովրդին, կարող են անվանարկել Հայաստանի ժողովրդին, կարող են նրան համեմատել ծախու արարածների հետ, ահա այդ ուժերը պետք է ծնկի բերվեն քվեարկության արդյունքներով։ Ժողովուրդը հստակ ձևակերպել է իր ուղերձը ընտրություններից անմիջապես հետո կարճ ժամանակում Ռոբերտ Քոչարյանը պետք է կալանավորվի եւ կանգնի դատաստանի առաջ մարտի 1-ի ոճրագործության համար։ Մարտի 1-ի գործով մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը պետք է հասնի իր լրումին եւ մարտի 1-ի ոճրագործները պետք է երկար տարիներ անցկացնեն բանտում։ Գլխավոր դատախազությունը Ռոբերտ Քոչարյանից եւ նրա ընտանիքից պահանջում է ավելի քան $200 միլիոն ապօրինի գույք դրամական միջոցներ, դատական համակարգը հնարավորինս կարճ ժամանակում այդ թալանածը պետք է վերադարձնի Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ պետությանը։ Կալուգացի օլիգարխը, որ հանդես է գալիս իբրև բանակի բարեգործ եւ որն իրականում զորամասերի վրա ավել հոսանք գրելով թալանել է բանակը եւ իր տոհմի բոլոր արուզավակներին փախցրել բանակից պետք է ենթարկվի խստագույն պատասխանատվության։
Գալուգացի օլիգարխը պետք է պատասխանատվության ենթարկվի, այդ թվում 300,000 ադրբեջանցիների մասին կեղծ լրտեսական օրակարգը Հայաստանի ներքաղաքական կյանք ներմուծելու համար Հայաստանի էլեկտրական ցանցերը պետական են եւ այլևս լինելու են միայն պետական Գլխավոր դատախազությունը ԲԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանից ապօրինի գույքի համակարգով պահանջում է բռնագանձել ավելի քան 300 միլիոն դոլարի ապօրինի ձեռք բերված գույք եւ ժողովրդից թալանվածը դատական համակարգը օր առաջ պետք է վերադարձնի պետությանը եւ ժողովրդին Ծառուկյանը եւ նրա սանձարձակ համախոհները եւ զավակը պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության իրենց հանցագործությունների համար եւ ընդհանրապես ժողովուրդ ջան ես լսել եմ ձեր ուղերձը որ ի վերջո Հայաստանի ժողովուրդը հոգնել է դատական Սանտա Բարբարա սերիալը հիշեցնող խեղ կատակություններից Հայաստանում շարունակաբար գործող դատաիրավական մաֆիան արդեն կոնկրետ խաղում է ժողովրդի ներվերի հետ Եվ ես առերեսվում եմ այս փաստի հետ։ Ես հասկանում եմ, դուք կասեք, եւ ես հասկանում եմ իշխանությունների բաժանման սկզբունքը եւ դրա կարեւորությունը։ Ես կարեւորում եմ անկախ դատական համակարգի գոյությունը, բայց ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում ցավոք դեռևս չի հաջողվել այնպես անել, որ արդարադատությունը տեսանելի, հասկանալի եւ ընդունելի լինի ժողովրդին։ Ես հասկանում եմ, դուք կարող եք ասել, որ ես արդեն 8 տարի վարչապետ եմ, ինչու մինչև այժմ լուծված չէ այս խնդիրը։ Ես հստակ ասում եմ, դրա համար առանցքային պատճառներից մեկը Հայաստանում ժողովրդի կողմից չընդունված սահմանադրությունն է, որը առաջին հերթին մի քանի պատճանի տակ բոլոր հնարավոր ձևերով պաշտպանության տակ է առնում սովորական, քաղաքացիական, օլիգարխիական եւ դատական մաֆիաները։ Ժողովուրդ ջան, ես էլի ասում եմ, այս հրապարակից ես 2018 թվականի մայիսի 8-ին մտել եմ այն աշխատասենյակ եւ մայիսի 9-ից մինչեւ օրս ամեն օր առանց մի միլիմետր նահանջելու անցնելով դժոխքի կովիդի պատերազմի միջով ամեն օր ես կռիվ եմ տվել պայմանական ասած չնայած ոչ այնքան պայմանական Հայաստանը տասնամյակներով համակած 23 գլխանի մաֆիայի հետ այս 8 տարիների ընթացքում ես հետևողականորեն եւ աննահանջ կտրել եմ այդ մաֆիայի 20 գլուխները եւ ահա եկել է այդ մաֆիայի վերջին 3 գլուխները հատելու ժամանակը եւ ես 2026 թվականի հունիսի 7-ին ունեմ ձեր աջակցության, ձեր մանդատի, ձեր զորակցության կարիքը, այս է պատճառը, որ կորորիդ կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ,
2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ ձեր զորակցությունը հայտնել հեղափոխությանը գործելով հետևյալ տրամաբանությամբ ընտրություններ 2026-ին քվեարկում ենք ընտրություններ 2026-ին քվեարկում ենք ընտրություններ 2026-ին քվեարկում ենք հնչումա բայց ես ուզում եմ ուղիղ եւ պարզ ասել մասնավորապես դատաիրավական համակարգի մութ անկյուններում ծվարած մաֆիայի մետաստազների խնդիրը ժողովուրդ ջան մենք չենք կարողանալու լուծել առանց սահմանադրական կարգավորումների այս է նաև պատճառը որ ես չափազանց կարևորում եմ որ մենք ընտրություններից հետո իհարկե քննարկումներով իհարկե ժողովրդավարական պրոցեսներով ընդունենք նոր սահմանադրություն, որի արդյունքում Հայաստանի բոլոր դատավորները կվերածվեն դատավորի պարտականություններ կատարողների եւ վերանշանակում կստանան միայն նրանք, ովքեր կանցնեն բարեվարկության մի քանի շերտանի սկզբունքներ։ Սա նոր սահմանադրության ընդունման միակ պատճառը չէ, բայց այն պատճառներից կարևորներից մեկն է, որովհետև մենք ի վերջո մինչև օրս սևերես ենք ձեր առաջ հենց այդ պատճառով, որ դատական մաֆիայի պատճառով չենք կարողացել մինչև հիմա, մինչև վերջ կատարել ձեզ տված մի քանի խոստումներ եւ մենք մինչև այսօր չենք կարողանում ձեզ հոդաբաշխ պատասխան տալ, թե ինչու է մինչև հիմա ազատության մեջ Ռոբերտ Քոչարյանը, ինչու է մինչև հիմա ազատության մեջ Սերժ Սարգսյանը, ինչու Թալանչի օլիգարխները չեն հայտնվել բանտում, մեր համբերությունը սպառվել է, բոլոր ժամանակները սպառվել են եւ ժողովուրդը պահանջում է արդարությունը եւ արդարադատությունը պիտի կայանա եւ արդարադատությունը արդարությունը պիտի հաղթի 2026 թվականի հունիսի 7-ին Ժողովուրդ նրանք էլ են սա հասկանում, որ բոլոր լիմիտները սպառված են։ Նրանք հասկանում են, որ նրանց պատասխանատվության ժամի հետ հաշվարկը միացված է։ Այս է պատճառը, որ նրանք այդ թվում հավաքագրվելով դավադրության մեջ են մտել Հայաստանի պետության եւ ժողովրդի դեմ։ Այսօր արդեն բազմաթիվ փաստեր են հրապարակված, որ ժողովրդի իշխանության, որ պետության դեմ հյուսվում է, նյութվում է դավադրություն։ Եվ ես ոչ որպես վարչապետ, այլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգից ակնկալում եմ եւ պահանջում եմ բոլոր ընտրակեղծարարները, բոլոր ընտրակաշարք բաժանողները պետք է շատ արագ ժամերի ընթացքում բոլորը առանց բացառության հայտնվեն բանտերում եւ մենք նրանց չենք կարող թույլ տալ, որ բռնանան Հայաստանի ժողովրդի կամքի ազատ արտահայտման վրա։ Այս պահից սկսած ես պահանջում եմ,
որ իրավապահ համակարգը գործի առավել արդյունավետ, որ բոլոր ծակերում թաքնված ընտրակաշառատուները, ընտրակաշարք համակարգողները հայտնաբերվեն, բացահայտվեն, վնասազերծվեն եւ հայտնվեն բանտերում Հայաստանի ժողովրդի ազատ կամ արտահայտմանը որևէ բան չպետք է սպառնա, որևէ բան չպետք է սպառնա։ Բայց ես նաև ժողովուրդ ջան, ուզում եմ մենք այնուամենայնիվ գնահատենք, բարձր գնահատենք, թացը չորի հետ չխառնենք եւ ես ուզում եմ, որ մենք ծափերով ողջունենք մեր իրավապահ մարմիններին, որոնք այս ընթացքում արդեն իսկ բացահայտել են այդ մեծ դավադրությունը եւ ես ուզում եմ մենք ծափերով ողջունենք Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեին, ով գրեթե ամեն օր ձայնագրություններով տեղեկացնում էր Հայաստանի ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեին, գլխավոր դատախազությանը, ներքին գործերի նախարարությանը, ազգային անվտանգության ծառայությանը բուռն ծափերով, որովհետև Հայաստանի իրավապահ մարմինները երբեք ավելի արդյունավետ չեն գործել ընտրակեղծարարների դեմ եւ երբեք ավելի հատու եւ ազդու հարվածներ չեն հասրել նրանց, բայց հարգելի գործընկերներ, ահա մոտենում է քվեարկության ժամը եւ ընտրակեղծարար բոլոր ձեռքերը պետք է ջարդվեն, ընտրակեղծարար բոլոր ձեռքերը պետք է ջարդվեն։ Ես ուզում եմ, որ մենք թացը չորին չտարբերենք նաև դատական համակարգում։ Ես ուզում եմ, որ այս հրապարակը բուռն ծափերով ողջունի նաև այն դատավորներին, ովքեր ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, ովքեր ծառայում են Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այդպիսիք այո կան, եւ մենք ողջունում ենք բոլոր այդպիսի դատավորներին։ Բայց ես նաև ուզում եմ մի քանի կոչ հղել, մասնավորապես գոչով դիմում եմ, ինչպես տեղյակ ասում են Ռուսաստանից մարդկանց են բերում, որ քվեարկեն։ Գիտեք, ես համոզված եմ, որ Ռուսաստանից եկած բազմաթիվ մարդիկ եկել են այստեղ, ձայն տվեք, ցուցադրեք ձեր ներկայությունը, սիրելի հայրենակիցներ։ Իսկ նրանք, ովքեր այստեղ չեն, ես ուզում եմ ասել հետևյալը. Եթե դուք արդեն մի քանի ժամ Հայաստանում եք, նշանակում է դուք արդեն մի քանի ժամ վայելում եք ազատությունը։ Եթե դուք մի քանի օր Հայաստանում եք, նշանակում է դուք մի քանի օր վայելում եք ազատությունը։ Ուրեմն տեր կանգնեք այն ազատությանը, որ մենք ստեղծել ենք նաև ձեզ համար, տեր կանգնեք այն պետությանը, որը նաև ձերն է, եւ ի վերջո վերադարձեք ձեր հայրենիքը, ձեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը սիրում է ձեզ եւ սպասում է ձեզ, սիրում է ձեզ եւ սպասում է ձեզ։ Ես ուզում եմ կոչով դիմել նաև Ղարաբաղի մեր քույրերին եւ եղբայրներին, Ղարաբաղի պսևդոէլիտան եւ Հայաստանի պսևդոէլիտան տասնյակ տարիներ ձեզ պահել է պատանդի կարգավիճակում
Եվ այսօր էլ նրանք ուզում են ձեզ պահել պանդուխտի եւ գաղթականի կարգավիճակում։ Մենք ձեզ ասում ենք, դուք այստեղ տնվոր չեք, դուք այստեղ տանտեր եք, դուք տանն եք, դուք պետության եւ հայրենիքի քաղաքացի եք, դուք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի եք։ Տեր կանգնեք ձեր ազատությանը, Տեր կանգնեք ձեր քաղաքացիությանը, Տեր կանգնեք ձեր պետությանը, Հայաստանի կառավարությունը առաջիկա 10 տարում պլանավորում է 800 միլիարդ դրամ հատկացնել, որ դուք ապրեք, տնավորվեք, արմատավորվեք ձեր հայրենիքում, ձեր պետության մեջ, Հայաստանի Հանրապետությունում եւ ուրեմն Տեր կանգնեք ձեր երեխաների ապագային, Տեր կանգնեք ձեր երեխաների պետությանը, Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի կառավարությունը սիրում է ձեզ, կանգնած է ձեր կողքին եւ ամեն ինչ կանի եւ ամեն ինչ անում է ձեզ պանդուխտի եւ գաղթականի վիճակից հանելու համար։ Դուք տնվոր չեք, դուք գաղթական չեք, դուք պանդուխտ չեք, դուք տանտեր եք, դուք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի եք, գնացեք ընտրական տեղամասեր եւ Տեր կանգնեք ձեր քաղաքացիությանը։ Ես դիմում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Պարզավոր պատերազմի երագլուխ կուսակցությունը եւ նրանց պոչերը ապրում են իրենց քաղաքական կյանքի վերջին ժամերը։ Բայց այս ոգևորությունը չպետք է թուլացնի մեր զգոնությունը, որովհետև այո, ժողովուրդը կայացրել է իր որոշումը, բայց ժողովրդի որոշումը պետք է արձանագրեն անհատները եւ ժողովրդական այս նոր հեղափոխության երեխաների այս նոր հեղափոխության ճակատագիրը կախված է մեկ մարդուց, ընդամենը մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 ով է այն մեկ մարդը, որ վերցնում է երեխաների հեղափոխությունը միջև վերջ տանելու իր բաժին պատասխանատվությունը, թող ձեռք բարձրացնի այդ մեկ մարդը, թող երկու ձեռքը բարձրացնի այդ մեկ մարդը, եւ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ, եւ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետեւ պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Սյունիքին, Վայոց ձորին, Արարատին, Արմավիրին, Արագածոտնին, Կոտայքին, Գեղարքունիքին, Տավուշին, Լոռու մարզին, Շիրակին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, փառք նահատակներին
եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը Փառքնատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը ընտրություններ 2026-ին քվեարկում ենք ընտրություններ 2026-ին քվեարկում ենք ընտրություններ